Պետք է առաջինը մի բան գիտակցենք, որ ադրբեջանական կողմ այդ հանդիպումները գալիս է ոչ միայն իրենց սեփական ցանկության շրջանակներով, այլ քանի որ նաև կա ֆորմատ, որը կոչվում է Մինսկի խումբ, և այնտեղ հասկանալի է, որ Ռուսաստանը, Ամերիկան, Ֆրանսիան փորձում են նախաձեռնել, բնականաբար ինքը շատ ժամանակ իր շահերը տարբեր հանդիպումների համար պայմանավորվում է այդ երկրների հետ իրենց հարաբերությունների խնդրով։ Գիտակցությունը, որ ինքը պետք է գա հանդիպի և փորձի լուծում գտնի, մի տեսակ ոնց որ թե չի համապատասխանում նրան, թե ինքը ինչ է անում ամեն հանդիպումից առաջ, հանդիպումից հետո և իր խոսքերով։ Այնուամենայնիվ մենք գիտենք, որ ցանկացած հանդիպում ավելի լավ է, կամ թե ցանկացած պարագայում առաջի գծում զինվորները իրար վրա կրակեն։ Այնպես որ ինչքան շատ կարողանան հանդիպեն, ինչքան շատ կարողանան տարբեր թեմաներով խոսեն, նույնիսկ երևի ոչ լուծումների մասին, նույնիսկ ինքը իր մեջ ունի դերական կոմպոնենտը։ Երբ կլինի հաջորդ հանդիպումը, ինչ են քննարկելու նախագաները, դա իրենց առանձին խնդիրն է, որը մենք կարող ենք միայն իշխոր չափով կանխատեսել կամ կանխագուշակել։ Այնուամենայնիվ ավելաբ է 10 դիվանագետ մի 50-60 տարիների ընթացքում սեղանի շուրջ միգուցե այդպես ասած իրենց կյանքը վատնեն, կամ թե թեկուզ մեկ զինվոր ծովի առաջի գծում։ Պարոն Պողոսյան, մի քանի ամիս առաջ դեռևս բոլորը հստակ նշում էին և համոզված էին, որ Հայաստանը այնուամենայնիվ հուլիսին ստորագրելու Եվրասիական տնտեսական համակցության պայմանագիրը, բայց արդեն որոշվել լուծաբաներ կասկածներ ունեն, որ տեխնիկական խնդիրների պատճառով միգուցե ձգձգվի։ Ես իմ տեսակետս հայտնել էի դեռ անցած տարի սեպտեմբերի 3-ից հետո, որ ասել եմ, որ չեմ հավատում Մաքսային միության ծրագրին, և հույս եմ հայտնել, որ այնուամենայնիվ Հայաստանի անդամակցությունը չի լինի այդքան արագ, և եթե նույնիսկ ի վերջո լինելու ինչ-որ անդամակցության խնդիրներ, ապա բոլորս գիտակցելու ենք, թե ինչի համար է այդ խնդիրը լինելու։ Եղել եմ այն առաջինից մեկը, երբ որ միշտ ասում եմ, որ Ղարաբաղի հիմնախնդրի օգտագործվելու է այլ երկրների կողմից շահերի իմաստով, և ինչ-որ չափով մեկ-մեկ նույնիսկ կարելի է հանակով այդպես ասել, շնորհակալություն Բելարուսիայի և Ղազախստանի ղեկավարների, որոնք ձգձգում են Հայաստանի խնդիրը, քանի որ չեմ հավատում, թե Հայաստանի շահերը Եվրասիական ինտեգրման ուղու վրա են, հակառակը ես կողմնակից եմ, որ Հայաստանը գնա Եվրոինտեգրման կոմիտեի, այնպես որ իմ սրտից ինչքան դանդաղ գնա, ինչքան որ երկար լինի և ինչքան որ ի վերջո չհաջողվի, այնքան միայն ուրախ կլինեմ, որ Հայաստանը կունենա Եվրոպական ինտեգրման ուղին։ Բայց բացառում եք անդամակցությունը այնուամենայնիվ, չի ստորագրվի պայմանագիրը, ֆիքսենք։ Կբացառի, եթե իշխանությունը լիներ Եվրոպական ինտեգրման կողմնակից ուժ, չեմ կարող բացառել այնուամենայնիվ, բայց տեսնենք ինչպես կլինի, դեռ այդ խնդիրը կա և այդ խնդիրը շատ է խաղարկվելու տարբեր կողմերի միջոցով։ Պողոսյան, Քոչյանի վերջին հարցազրույցից հետո բազմաթիվ կարծիքներ են հնչում, որ Քոչյանը Քարյակի միջոցով փորձ է անում վերադառնալ քաղաքականություն, Քարյակի ընդհանուր ժառանգությունը որքանով է հավանական համարում այս սցենարը։ Ժառանգությունը ունի իր տեսլականը Հայաստանի զարգացման, ինչ չի թվում, թե երբևէ ժառանգությունը իր տեսլականից հետ է կանգնելու գնալու առաջ, այն որ տարբեր մարդիկ նույնպես կարող են կիսեն Քարյակի կողմից բարձրացած հարցը, չի նշանակում, որ իրենք միանգամից դառնում են Քարյակի անդամներ։ Իսկ ինչքան որ ես եմ մասնակցել Քարյակի հանդիպումներին, տեսել եմ միայն այն մարդկանց, ովքեր որ նստած են եղել, եւ այնտեղ Ռոբերտ Քոչյանան չեմ տեսել։ Բայց պատահական չէ, որ Քոչյանը համաձայնում է Քարյակի։ Ցանկացած քաղաքական գործիչ կարող է օգտագործել իրավիճակը իր համար, այնպես որ վաղնել կարող է մի հատ ուրիշը նորից նույն մտքերը ասի, չենք ասելու չէ, որ միանգամից նույնն է եղել։ Դրանք բոլոր հարցեր են, որոնք Ստեփան Մարգարյանի ասած միտքը իր կարծիքն է հայտնում, ոչ թե հայտնում է, ասենք, ժառանգության ներկայացուցիչների կարծիքը կամ դաշնակցության կարծիքը կամ հակի կարծիքը։ Մենք պետք է գիտակցենք մի բան, որ այդ հարցերը հուզում են այսօր հասարակությանը, դա խնդիրներն են, որը Հայաստանի առջև է ծագած, և ցանկացած քաղաքական ուժ փորձում է այդ հարցերի լուծում գտնել։ Մանանից որ կլնեն մի քանի քաղաքական ուժեր, որոնք նույն ձևի կկիսեն այդ տեսակետները, չի նշանակում, որ միանգամից համագործակցություն է լինելու իրենց առջև կամ հենց իրենք են դա նախաձեռնում։ Այսօր ընդդրությամբ քննարկում են մի քանի խնդիրներ, որոնք պրոցեդուրալ իրավունքի խախտումների ինձ էր գալիս վերջին արտահերթից ելնելով, ինչպես նաև միգուցե կունենանք նոր նախաձեռնություն կուտակայինի վերաբերյալ, տեխնիկական այդ խնդիրներն են քննարկում և պատրաստում։ Պետք է գիտակցենք, որ
հուլիս ամսվի այս սկզբերին շատ ակտիվ է նաև պարլամենտական վեհաժողովների տարբեր դաշտերում աշխատանքը, որտեղ մենք անդամներ ենք եւ շատ ժամանակ ճանապարհորդում ենք, այնպես որ հենց որ հասունացավ խնդիրը, մենք կտեսնենք հաջորդ քայլերը։ Շատերը ասում են, որ քարյակի 12 կետից հետո այլևս որևէ բան չի լինելու, բայց նույն էներգետիկ հարցերով քարյակը իր հայտարարությունը արեց, նույն ցույցերի ժամանակ քարյակի տարբեր ներկայացուցիչները հաստատում են գնում են ոստիկանության, այնպես որ քաղաքական կյանքը լիակատար է մեռը, ուղղակի իր բնական ժամանակահատվածի մեջ այսօր դրությամբ այս է խնդիրը, որով մենք հատկապես որ ժամանակ է տրվել մինչև սեպտեմբերի վերջ, պետք է կարողանանք այս խնդիրները հաշվի առնելով գիտակցենք, որ այսօր միգուցե չի լինելու ամեն օր քաղաքական հայտարարություն, բայց այն որ ամեն օրվա մեջ կապի մեջ ենք եւ իրար հետ ամեն օր տարբեր հարցեր են քննարկում, դա պետք է գիտակցենք։ Եթե այդ քարակի ուժերի մոտեցումները գրեթե հարցերի մեկ մասում տարբեր են, որքան է արդյունավետ այդ համագործակցությունը։ Քարակը ամենասկզբից ասել է, որ մենք անելու ենք այն, ինչը որ միասին կիսում ենք, այն հարցերում, որտեղ մենք ունենք տարբեր մոտեցումներ, դա չի լինելու ընդհանուր օրակարգի հարցեր։ Սա առաջին մի իր տեսակով յուրահատուկ համագործակցության նշան է, որը շատ փորոխություններ է, որ առնվազն կան հարցեր, որտեղ տարբեր քաղաքական ուժեր կարող են միասնական դիրքորոշում ունենան եւ այդ նույն դիրքորոշումներով շարժում ենք առաջ։ Որ հարցում հանձնում ենք համաձայնության, գնում ենք առաջ, որ հարցում տարբեր ենք։ Դրանով էլ հենց տարբերվում ենք, որ մեր ամեն քաղաքական ուժն ունի իր տեսլականը եւ իր տեսլականով է առաջնորդում։